Իդեպ վաղը Վիեննայում կայանալու է Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև առաջին պաշտոնական հանդիպումը։ Հանդիպումը կարևոր է, սպասված ու ինչ որ առումով յուրահատուկ։ Ոչ պաշտոնական շփումներից հետո սա Նիկոլ Փաշինյանի առաջին պաշտոնական հանդիպումն է Իլհամ Ալիևի հետ։ Ինչ հարցեր են ներառված հանդիպան օրակարգում, դժվար է ասել։ Հավանաբար այն կլինի հանդիպում առանց օրակարգի, հակամարտության ներկահանգրվանի ու հերանկարների շուրջ մտքերի փոխանակման հարթության մեջ։ Իսկ այդ մտքերը հայկական կողմից ենթադրաբար կլինեն բանակցային լիարժեք ձևաչափի վերականգնման, 3 սկզբունքների ու 6 տարերի մեկնաբանությունների հստակեցման, բանակցությունների համար նպաստավոր մթնոլորտի ձևավորման ու ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու մասին։ Տարածքների ու ինքնավարության հայտնի թեզերից զատ ուրիշ ինչ նոր գաղափարներ կբերի ադրբեջանական կողմը, դժվար է ասել։ Հանդիպման արդյունքների մասին էլ հնարավոր կլինի մոտավոր պատկերացում կազմել ոչ թե համանախագահների սպասվող հայտարարությունից կամ մամլո հաղորդագրությունից, այլ Հայաստանի վարչապետի լայվ ռեժիմով հանրության հետ ակնկալվող շփումից։ Այս հանդիպումը բնականաբար կլինի առաջիկա օրերի ներքաղաքական օրակարգի ամենակարևոր հարցը։ Նախընթաց տարիներին Արցախյան հարցը միշտ եղել է ներքաղաքական կյանքի ուղղորդող գործոն, նաև շահարկման առարկա։ Իշխանության համար այն եղել է իշխանության գալու, իշխանությունը պահելու և փոխանցելու լավագույն արդարացումը։ Ընդդիմությունն այն օգտագործել է իշխանությանը քննադատելու համար, թե բա տեսեք, ժողովուրդ ուզում են հողերը հանձնեն, բայց մենք դա թույլ չենք տա։ Այսինքն եղել է Արցախյան հարցը, իսկ մնացյալը ածանցվել կամ բխեցվել է նրանից։ Այս իրավիճակը փոխվել է մասամբ։ Փոխանցնելու հարցը դեռ շարունակվում է շահարկվել, իսկ հայ իշխանության ձևավորումը տեղի ունեցել ոչ թե Արցախյան հարցով պայմանավորված, այլ հեղափոխական արժեքներով։ Սա իհարկե չի նշանակում, թե Արցախյան հարցը կորցրել է իր կարևորությունը։ Սպասենք երկու երկրների ղեկավարների առաջիկա հանդիպմանը, իսկ արդյունքների մասին հաջորդիվ։ Լավ մնացեք։